Մինասյան, համաձայն։ Պարոն Սմոյան, թե ուղղակի օրենք կապված չորինագծի հետ, բայց այն հարցերը, որ հիմա հնչեցնելու եմ, կապված է ընդհանրապես ավտո տրանսպորտային միջոցների, ճանապարհների ստեղծված վիճակի հետ, որ ուղղակի թե անուղղակի օրենք հանգեցնում է թե ավտոմոբիլների կողմից արտանետումների հավելյալ աճին, թե ավտոմեքենաների առումով լրացուցիչ ծախսերի առաջացմանը, դուք հավանաբար հետևել եք թե հանրապետական ճանապարհներում, թե համայնքային ճանապարհներում այսօր ինչ է կատարվում։ Շինարարություն են սկսում, չգիտեմ վիոլաջրի պատճառով է, թե ինչի պատճառով է, ճանապարհները նորմալ չեն վերականգնում։ Նախ սկսենք նրանից, որ խայտառակ ձևի ասֆալտապատում իրականացնում են շատ կարճ ժամանակ հետո, մեկ էլ տեսնում ես ճանապարհի մեջտեղով քանդում են առանց նորմալ վերահսկողության, առանց նորմալ վիճակի, ու ամենավատը վերականգնում է, այնքան անփույթ են կատարում, որ դրա տնտեսական հետևանքը, վստահ եմ, եթե հաշվարկներ ունեք, շատ ավելի մեծ է։ Ինչ է իրականացնում այդ ուղղությամբ։ Պարոն Մինասյան, շնորհակալություն հարցերի համար։ Ուղղակի անկեղծ հարցի հասցեատերը ես չեմ, ես ճանապարհաշինարարության ոլորտը չեմ կարգավորում, բայց բարձրաձայնված խնդիրը կփոխանցեմ կոլեգաներիս և կարծում եմ իրենք համապատասխան պատասխան կտան։ Շնորհակալություն։ Արձագանք, հա։ Ես նկատի եմ ելնում, որ ոլորտային որպես քաղաքականություն կարևոր է ավտոմոբիլային տրանսպորտի, քաղաքականության շրջանակներում նաև այս հարցը դիտարկել, և այո, սա առիթ է, որպես այս հարցը բարձրաձայնենք, նույն Երևան քաղաքում, հա, Լենինգրադյան փողոց, չգիտեմ, Ազատության փողոցը, խայտառակություն է տիրում, խայտառակություն, սա բերում է հավելյալ նաև վթարների ավելացմանը, և օգտվելով առիթից իսկապես բարձրաձայնենք, և պատկան մարմինները, նաև տեսչական համակարգի բարեփոխումների համակարգման խմբի ղեկավարն էլ այստեղ, կարծում եմ սա բոլորիս մտահոգության առարկա պետք է լինի, և պետք է պատկան մարմինները ուշադրություն դարձնեն այս ամենի վրա։ Ընդամենը օգտվելով նաև առիթից, ևս մեկ անգամ բարձրաձայնենք և խնդրեմ, որպեսզի դուք էլ փոխանցեք իրավասում մարմիններին, որպեսզի այս հարցերին պատասխան տա։ Շնորհակալ եմ։ Գեհամ Նազարյան։